Այս տան մակերեսը 191 քառակուսի է, ու սա ամենամեծ ու հիմնական ննջասենյակն է նորակառույց շենքի 10-րդ հարկում ու շատ գեղեցիկ տեսարան է բացվում դեպի քաղաք ու Մասիս սար։ Դե ինչպես նշեցի, արդեն սա հիմնականն է, այստեղ ունենք զգեստասենյակ, որից հետո շատ մեծ սանհանգույց լոգասենյակ։ Ամենակարևոր բաներից մեկը, որ խոհանոցը առանձնացված է, ինչպես տեսնում եք, տանը ամբողջությամբ վիտրաժային պատուհաններ են, այստեղ ունենք բաց պատշգամբ ելքով, ու սա տեխնիկական սենյակ է համարվում։ Տան հոսանքի ու ջրի մոնտաժը արդեն արված է, պատերը հարթեցված են, հատակը նույնպես։ Շատ մեծ տուն է իրականում ու շատ լավ նախագիծ է։ Սա սանհանգույցն է։ Այստեղ ունենք լվացքասենյակ կամ կարող եք օգտագործել որպես լոգասենյակ։ Սա առաջին ննջասենյակն է, էլի շատ լուսավոր, անկյունային դիրքով բնակարան է, արևը միշտ տանն է լինելու, մանավանդ որ 10-րդ հարկում ենք։ Սա երկրորդ ննջասենյակն է, էլի հարմար չափերի, առաստաղները բարձր են։ Իմիջիայլոց տանը տեղադրված է ֆանկոլային համակարգ ջեռուցման հովացման համար։ Սա էլ արդեն դեպի հյուրասենյակ տանող ճանապարհն է։ Այստեղ նախասրահի հատվածն է, սանհանգույց ունենք, հյուրասենյակը շատ մեծ է, ինչպես տեսնում եք, բաց մեծ պատշգամբով, էլի վիտրաժային պատուհան, լուսավոր ամենակարևորը, ու մի հատ պլյուս էլ ունի, որ այստեղ ունենք առանձնացված սենյակ, որը կարող եք օգտագործել որպես աշխատասենյակ, կամ եթե երեխաներ ունեք, կարող եք օգտագործել որպես խաղասենյակ, շատ հարմար կլինի։ Ասեմ նաև, որ տան դիզայն պրոյեկտը արված է ու գնորդին է տրամադրվելու, իսկ մնացած ինֆորմացիայի ու մանրամասների համար կարող եք զանգահարել մեզ։